Lehetem ես Edgar-ը։ Ու ես ինչպես ասել եմ, հիմա խաղալու ենք բան։ Edgar-ին ու հիմա Stenay-ը ասում է 2079 թվականն է, պատկերացնում եք 2009 թվականն ու մենք պետք է նենց անենք, որ ապրենք։ Ոբշեմ, մենք հիմա հեսա ինքնաթիռով, ես ինչքան հիշում եմ ես խաղը, տենց էր, ես ինձ խոսում է, հիմա այստեղ ասում է պետք է նենց անես, որ ինքը բացատրում է ես խաղի մասին, ոբշեմ, Ժողովրդյան, մինչև ինքը բացատրում է, ես արդեն ամեն ինչ ուսումնասիրել եմ, նայել եմ YouTube-ից բան-բան, հիմա իդեպ ասում եմ, լայքեք վիդեոն, որ ես ավելի եմ, լայքեք վիդեոն, բաժանորդագրվեք ալիքին, հասնենք 10 բաժանորդ, 10-ից հետո 20, 20-ից հետո արդեն 25, 5-ով ենք բարձրանում, հետո 30, 35, 40, 45, 50, միջև ոտենց իշկեն կհասնենք, էլի, եսի իմում մենքի կավ, այդ եմ, եսի ֆիլմը հիշում եք, նայել եք, ավելի քիչ հիշում եք, չգիտեմ, դուք նայել եք, ես որ վագրը այդ մարդը, ձե բաբշեն, այդ եմ հետա տալի, Ace, fătava, zvele. Ies, ima, hascați. E tătăli, e și gheba. Eu, Jean, am văzut de bani. Tătăli, nu. Până vechi. Ուղոլը, ուղը փողերը տեսակ ու ուղջանեց, ես իմ ուղ ուծեմ, թե քողում պեջ ինձ, իմա ինձ պետքը, ես ոշկի բայն չունեմ չեմ ուղը, ես չէ չունեմ, ես ուղջան, արա այսի կենթանին ամեր արնելու, 770 դրամապետ, լավ աղպեջան, իմա մեզի ինչա պետքա, ես տե Կարևոր, կարևոր չէ, ըհը, չկա, ըհը, հասը տվազում է, ոլն է փողերը, լստի ինչ կայֆոտ, հիմա ես վիդիո հետաք 5 լայկ հավակեք, որ մյուս վիդիոնքցի, չնայրեց, ոչ մի լայկ, իմ ասացից հետո, Իվարկյան, ըհն, ես ուզում եմ հիմի եսի ճարդ, իմ բանը ոնց իմ, այս աշկիս պապազած, հայի աշկի, բավ, ես, ես աղպեր, 10 դրան, բայց ես գիմին 10 դոր աշկորը գրա, դե ունիք, չէ, բայի քոյս չէ, արդել քոյս չորոլովը, փողջուլ եք, հոլև Իվարկյան, Ես պետք է դոնատ անեն չեմ ջոգում, ես ոս պետք է անենք, անսնենք, հոլը մի վարկյան, հես ալա, մենք ունեն չէ, բայց հիմա մեզի տապորա պետք, այս ասարկենք լավ ջոգ այդ ջոգ է, հիմա կերկա պետք ասարկեն, ոկ, լավ ես կաներ Կերկա չենք առայք կարենք հիմա, լավ, միատը կերկա, տեսի չո, որա ծուրկ էր, որա եսի մեզի բեսան պետքա, ես սարքել, հես, լավ, ոկի, հիմա մեզի եսի է պետք, ահը, Հեմ, բայց եսի ջարդում մար է, ինչի կարդի ջարդի է, այս ապկը ջարդենք, շուրջ են, կարող է բանը մատենք, դրեմ լիգա, որոբոցում դեղ գենթանին էի նարեմ եմ վախս կալիսա, թուր էլ կարնում նոր, գետանք դրանց հետևից պիղ, Պյուրոմորը մեզ կտապալ իրավա, պիչի,
գրաֆիկա զվելի է մի խոսք ո՞նց են այն ատնելը ստենչով ծառը օրը բոլո որ սոբացան են քին օ ջուր խմելը ո՞նց օրը լծին այո ո՞նց է փոխը այի թանկու ո՞նց ժոգա էսի վերցնեն բան ենք անելու էլի սպանալու ենք էսրանց ուտենք խորով ենք ուտենք ընդե խորովելու բանը կա հիմի վաց մեմորանում եմ մասի ուտելիքը բարձրացնի հիմա մեզ էլի մտնենք մտնենք այստեղ էսի էջի նա էջի հետո էսի դանակա էսի վայթեն թե հենց Եսի հեչ, այսի են ուղում ես պետ, կամ էլ ես դանակը, թե ես իրողը։ Դենք, դավա հիմա դանակը մեզ։ Ամրա ժողջոնի հիմա մոյ վոտ այս պետ, ձև խոսացի ու մերը։ Սարկացը, վերջ, այստը մտնում ենք այս, այսի հենց դե, այստեղ մենք դեռ չի դնենք ընդը ոչ մեզ հանգարի ոչ էլ առավել ձեզ էսի ամենա չեմ ճոկում այ մամա մամա ջան մամա մամա ջան վերջեց էլ արատ էս դանակը խփելու համար է չէ ուտենք էս փողը խփենք օրենջինը էս ջինը կսպանենք արա թեսի արա գավազում իր Ես իչ ապուշեմ ես, ես իչ է բալում հիվա ես, պիեղ, գտա բալում, ուղ, ինձ եմ մեծ են։ Ուղ, ինը իչ կուսով։ Ուղ, թրո, գորո։ Ուղղ ես չգիտեմ, արես սնդիշկա պետք ագա, ընգել են հետևից ես, ես կարանք լողանք, ես սրանք չեն կարա լողան, ու դիշ իրանումա, կարանք լողանք, որոնեց է կայվո տալողնում։ Դիան, իան, ա։ Ելանք, ելանք մյուս բան։ Ինչ էր, ես գետին ծամակ, հա։ Թարանք որջում սինանցից։ Բս լավ աս, հողո յորը, հիմա ես ինչ անեմ, լավ, սովածա։ Մի բան կանեք եսը, լավ, եսը եթանք, ծարել ամ ես պետք ես ենց ինքիչ շատ կիչ, արա եսի գալի սա հետևիներից, արա ուզում եք եք սպանեք, եք եք սպանեք իտ, խորով տովեց, կյանք էր ես վիճակ, Ես որ սպանանք ես ես կկոլի։ Մերանք։ Ես բարձ էր էր ախեղ հապի։ Ակոլ էր։ Ես վեշ ես իմակը մնա աղբորբ ես։ Մնա։ Թե չէ տապոր ոնց է։ Դուզի է ծարա, մորարում եմ ենք իչ, հիմա մեզի պեջի լավ, ես ես ոտց է դասում է ոտց է ոտց է, պեղ չեն կարող սպանում, դե որ կոգուր դելոս, ոխ, ինչ արա,
Ուրինի քո կոկորդի լոսով է։ Այդ արա, քեզ հետ խփում էլի գալի խփում են ինձ։ Լավ ջան, չմոռանաք լայքեք վիդեոն ու բաժանորդագրվեք կանալին, հասնենք 10 բաժանորդ, էլի 5 բաժանորդ, 5-ը կորի ավելանանք։ Մայլի կոկորդի լոսը կգա ես թրես բանից։ Ոստորը նորա ջրի մեջ կոկորդի լոսը կար։ Ես չգիտի, ես խաղով որ լավ է, դա ոնց ես չի տվել։ Ես այդ իշերան ու աղպել, մենք էլ ուտելի քիչ ունի, բա, բայք տապորը վեկալ եք։ Հալա, վիմա ես ինչ անում է, ստո ես իմ ատը պրսում է։ Որա, ես ակը ջարդվ ես տապորը։ Ու մատը կոկոսա տալի, որո կոկոսա տալի, դզեց է։ Ջուրը պոլի դարավ, ես իմ այդի ուտելիքա պետք։ Ստելու իր կոծը ջուրում ենք, լավ հիմա մտնենք։ Եյա, բացվում է, լավ, հասկացա, ես ես սրակ բացվելու է, հիմա ինձի պելա, եսի։ Թող էսի սարկվի, հայքի շերացիլով, սովաց մերվ է, է ջուրը պոլի է, եթե ես բյատ կոկոս խնում, որիս տեպ, թրավ, մի քիչ տե բարդ եմ, ող էր ես է լավ, մենք հիմա ունենք դեղի այդի, եսի մեր եսի մնա։ Որդը այսեր ման վեկալ է։ Ես կու արիստե։ Կտարտելու է կյանք չի մնացել, սետը դա։ Չեմ կարը թողան է, ոպ, բայ երը կոխեց, բեր չայո գնացի, հիմա դվարի ու ես գտի հետի, են որ հենց դուրը, կար արա։ Դավայ, կանդենք, հել ենք արդեն աշկիս մտնենք մի հատ բան, դրեմ լիգը, մի քիչ է դրեմ լիգը խաղանք, աժով ջան, չգիտեմ է ինչն է կարեմ, որ գցեմ վիդյոներ, դրեմ ար դու քոմենտներում գրեք, եսա ես եսի ջարդեմ, ջուրը ծառավանում են մի քիչ, բայց շատ դեթի հետ շատիր է չէ ջուր ունենք, այ բայց էլ ուտելիքը որ շատ էլ, որ հիստե իչ հորով, ջարդվավ կերկեզ, տանակով կլինի, մստ բանեց խենք, մենք պրծը, մա տեկ եք սարք ենք էլի, սարք ենք էլ, ինչ ինչ ես, նա ապվոյ չես դոր, ջոջը,
Քանի որ հիմա ասես պատամ իր գործերը։ Ես ես խաղը։ Մենք խաղանք, յա։ Բայց հիմա ենք մտնում դրեմ լիգա։ Սաս պասեք, ստոպ տամ վիդյոն ու կվերադառնանք։ Ժորժոն հն վերադարձանք։ Ու ես իշեմ նոր հիշա, որ ես Տոտենհեմի դեմ էլ խաղացե ու էլի ցույց չէի տվել ձեզ։ Կներեք, ահ, ներեք ինձ, որ մոռացել էի, որ կարանք վիդյոն գցենք, լավ լինի։ Հիմա բա Ժորժան, քանի որ մեր թիմը Բարսելոնային է, Բարսելոնային է, ես հիմա որոշել եմ գրեմ Պետու, որը 19, հələ հետ է, որը հայերեն դրած, այդ ժամանակ ինքը կար, բայց թուլ, թուլ, Պետու, ի, չէ, չկան, Պետրին, որը տեսոք, ըստ է Ռոնալդո, եսի մի օր կարեմ, բայց դե հիմա քանի էլի կուբիկի խաղա, հիմա եսի ցույց կտամ, այսպես կարեք, դա է Բարսասա, եթե դուք լայք էլ էի կարող բեկը կա, որ շատերի չէ պյալացում բեկա, որ տեսել է, որ Բարսելոնայի շորով էլ առել եմ։ Դեստե խապկանք կա դաժը, նայք հազարդը էտ ժամանակ Չելսի ու մալ ըստ է, Բարսայի շորովը, կամ հեսը մյուսին ցույց կտամ, Դի Մարիան, ես Չիլինա, ինչ այ, անուն այդքանը չեմ սովորել։ Ալի, եսի Տոտենհեմ է, ես հիշում եմ, ուզում եի առնել, բայց հիշա, որ Տոտենհեմ մախամ չարա, Կուլիբալին էլ, Մխիթարյանն է, Ժորժան, բայց դե Մխիթարյանն էլ, Բարսային պետ չէ, հիմ կարծիքով պետ չէ, Կարվախալ ասեն, Ռեալի, Արքը, Բալոտելի, առել է ինձ, բայց դե երբ որ Բարսայի թիմը չէ, ունեի։ Вот, я хоть сюда наматываю, да, мне наматываю на пол. Я вас и попал, сверч, кубыки хага. Если Иса я запакишна, а, полуфинал, хэса. А музыка ничего дезин. Կոմենտարիան ասի դեզում, ասի հետ հանով պրովիլն է այլ, ասի չի, այդ բիվարկյան Ժորժան, ասի մի բան չլինի, այդ իտե կնար եկել է ախոպով, էհեն գնաց Ժորժան, ոնլայն չեն կարա մտնեմ, ստե ոնլայն է կա, Ժորժան, եթե ուզում եք չիտը իմանակ եմ արդկանց եմ ասում, ովքե չեն կարում քաշեն, իմանակ ոնց եմ քաշում, ուղմ է տերում գրեք, ես աբայբայքը կարտամ ու դամ, կասեն։ Մնացին, դարա, ամբայի, խոսում էի բեցրով, դարցրինք։ Նեմար, որս, որս, միատ հեսա ես ինձ լատքում էի սկանի, այս ասեցեք, որով դի ես ես դարտեք կաս, հալա, ոչ, չեզա ես ամբայման զիգյակով ծուծ կտամ։ Այ, մի քանի խաղա մնացել, Ժորժան, ով հիշում ա, ես ծույս տվեցի ձեզ, որ մի քանի խաղա մնացել, ու եսա պրսում ենք լիգաները, եսա կավար առաջին վիդյո մել էի ծույց տվել, ովքեր չեմ տեսել, հիմա է մտեք նարով, Սուարես, նրանք են այն լատ կրանք,
Ai Busquets, Robert, Robert, voi învăța de lumea și-a văzut. Am bat vreodată în cartonul. Ies pe etca țuista, am zis. Cum să zic, banca, pum. Ies o gol de nionaj. E... ce la vach pe etca? Zile, hăhă, zi, radu, băs. Poți să-ți sinu cine am, asta în Barcelona, ne zici să zveli timi e tahaum. Cono menche să zveli tim de neg. Hai să ne înspețvolen, țahumele. Îmi la făcând Suarez. Neymar, hastat Neymar în el lava cu infra sortalu. El stă și când plasă tali. Îl bați de... uf, nu e atât de căsă mai. Uza, pe bani. Cracer, bați de el golul, lovner. În poziție. Am asta e lava în avuste boschicica. U, povesar. Băți, iar că e bana el, vor vena spați ca să-i ghici vor mecă stanu. Poți pe să-mi. E timp, e pura să-mi. Și tovarat ce nu e și adbasă. Au hitsun asen 5 hoki vnasvas plana 150-ni ankam 5. Vai, chen chen gavartum videon hanter. Super. Ես եմ ուզի հատերափոխություններ. Անեի վիդեոն կմցնեմ բուսկետի տեղը. Օ, չէ, լի ռակիտիչի էս անգամ էլ լավ չի խաղում. Որ քիչ չեմ տալի չէ, դեմ փախալու։ Ու ռակիտիչը ունեմ անգամից գոլ է տալի. Անդրա թե ստացնում եմ եք մեկ բաց հավատարան. Ой, не Ես Սուարեսի դուքան ավելի քաշ։ Կամ Նեյմարին։ Ջոջան, դրան իրանցից մեկը օրը լոգվելու։ Ես